Ողջույն, սիրելի ունկնդիրներ, եթերում կրկին հայ ինքնության խոսքը հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Այս անգամ հարկ համարեցի, որ խոսենք թուրք-խորհրդային հարաբերությունների մասին, որպեսզի հասկանանք, թե ինչպիսին է իրականում Անկարա-Մոսկվա հարաբերությունները։ Այստեղ կան որոշակի լուսանցքներ, որոնց մասին թերևս մենք կամ չենք իմացել, կամ այդ մասին այդքան շատ չենք խոսել, եւ մի փոքրիկ մեջբերման կարգով այս հաղորդումը փորձում ենք նվիրել Ռուսաստանի եւ Թուրքիայի հարաբերություններին 1919-ից 1922 թվականներն ընկած ժամանակահատվածում։ Իհարկե, հոդվածը առավել ծավալուն է, ես հոդվածի մեջբերումներն եմ ընթերցելու, ովքեր կցանկանան առավել մանրամասն տեղեկանալ այս հոդվածին, ես սիրով կարող եմ տրամադրել։ Սկսենք այնտեղից, որ օգոստոսի 14-ին Սևրի պայմանագրի ստորագրումից 4 օր անց Մուստաֆա Քեմալը ամբողջությամբ ընդգծում է իսլամի համայնքային ոգու եւ բոլշևիզմի նմանությունները։ Այս ջախջախիչ հայտարարությունները, սակայն, ոչ մի ընդհանուր բան չունեին Քազիմ Ղարաբեգիրի միամիտ կախարդանքների հետ։ Մուստաֆա Քեմալի համար դա ըստ էության բոլշևիկներին վստահություններ շնչելն էր եւ համապատասխանաբար մեծ տերություններին վախեցնելը։ Իրականում ազգայնական շարժման առաջնորդի աչքում բոլշևիզմը, որից այն կողմ դուրս էր գալիս ռուսական էքսպանսիոնիզմը, հազիվ թե տեղ ունենար Թուրքիայում։ Սովետների հանրապետությունը անշուշտ ընտրված դաշնակից էր իմպերիալիզմի դեմ պայքարում, բայց խոսք չկար բոլշևիզմին ընդունելու կամ նույնիսկ դրա տարածումը դյուրացնելու մասին։ Ասել է, թե Բաքվի թուրքական կոմունիստական կուսակցության մոտեցումը Մուստաֆա Քեմալին ծանր դրության մեջ էր դրել։ Հրաժարվելով Անատոլիայում կոմունիստական կազմակերպության ստեղծման թույլտվությունից, նա ռիսկ էր առել հարժանանալ Մոսկվայի զայրույթին։ Այն նուրբ իրավիճակում, որտեղ գտնվում էր Թուրքիան, ամեն գնով անհրաժեշտ էր խուսափել խորհրդայինների հետ ճակատագրական բախումներից։ Մուստաֆա Քեմալը, թուրքը, միայն մեկ լուծում էր առաջարկել՝ ուշացում։ Ահա թե ինչու նա ստիպված էր ընտրել Սուլեյման Սամիի հարցերին եւ առաջարկներին անմիջապես չպատասխանելու քաղաքականությունը։ Անատոլիայում կոմունիստական քարոշչության խնդիրը դրված էր երկրորդ պլանի վրա։ Այնուամենայնիվ, խոսքը Մոսկվայի հետ բանակցությունները շարունակելու մասին էր։ Հուլիսի 19-ին խորհրդային միության մայրաքաղաք էին ժամանել Քեմալականների լիազոր ներկայացուցիչներ Բեքիր Սամին եւ Յուսուֆ Քեմալը, որոնք գրավիչ առաջարկներ ունեին։ Մուստաֆա Քեմալը ռուսներին առաջարկել է հատկապես նեղուցներում տեղաշարժվելու դյուրինություն եւ նրանց հայտնել, որ Թուրքիան կօգտագործի իր ազդեցությունը թուրքական իսլամական տարրերի նրանց մասնակցելու ընդհանուր պայքարի հաջողությանը։ Իհարկե, Ռուսաստանում օգոստոս ամսվա ընթացքում Բեքիր Սամին եւ Յուսուֆ Քեմալը հույս ունեին սովետական առաջնորդներից տարածքային զիջումներ ստանալ Անդրկովկասում, սակայն այն ժամանակ ռուսները, ինչպես ասած ասում ենք եւ կրկնում ենք, հազիվ թե տրամադրված էին փողզիջումների։ Թուրքերը, ովքեր մտադիր էին վերականգնել երեք գավառները, դաշնակցականները պահանջում էին Էրզրումը, Տրապիզոնը եւ Արևելյան Անատոլիայի մի քանի այլ նահանգներ։ Չիչերինը, պաշտպանելով դաշնակցական թեզը, պահանջում էր էթնիկ սահմանի հաստատում։ Մի խոսքով, խոսքը գնում էր Անկարայի կառավարությանը պարտավորեցնելու, ստանձնելու Սևրի պայմանագրի դրույթները, այս դրույթները հենց այդ պայմաններում։ Եվ այդ պայմաններում բանակցությունները Մոսկվայում կարող էին հանգեցնել միայն փակուղում։ Համաձայնագիրը միևնույն է նախաստորագրված էր 1920 թվականին, բայց 28-ին Չիչերինը նկատի ուներ Բեքիր Սամիին, որ մի քանի օր առաջ կազմված տեքստը ուժի մեջ կմտնի միայն այն դեպքում, երբ Թուրքիան կհամաձայնի հայերին զիջել Վանի եւ Բիթլիսների գավառների մի մասը։ Ձևակերպված այն ժամանակ, երբ խորհրդային զորքերը նոր էին լուրջ անհաջողություն կրել է Հաստանում, այս պահանջները բնականաբար ոչ մի հաջողություն չունեին դրականորեն ընդունելու Անկարայի կառավարության կողմից, նրանք կարող էին միայն զայրացնել Անկարային եւ ապստամբության մղել։ Մուստաֆա Քեմալի պատասխանը անմիջապես եղավ։ Սեպտեմբեր ամսվա սկզբից ականատես ենք լինում խորհրդային միության դեմ
Թուրքիայի վերաբերմունքի ակնհայտ կոշտացման։ Սկզբում դա կլինի կոմունիստների Անատոլիա ներթափանցման փորձերը ձախողելու։ Կարմիր բանակի ֆիասկոն Վարշավայի դիմաց ընդգծում է բոլշևիկների խոցելիությունը։ Մուստաֆա Քեմալը համոզված էր, որ եկել է նրանց սանձելու ժամանակը։ Ամառվա սկզբին Բաքվի թուրք կոմունիստական կուսակցությունը ըստ երևույթին հանդես էր գալիս Մոսկվայի անունից, թույլտվություն էր խնդրել Թուրքիայում բոլշևիկյան կազմակերպություն ստեղծելու համար։ Սեպտեմբերի 13-ին մեծ ժողովի նախագահ Մուստաֆա Սուֆին տեղեկացնում է, որ իր կուսակցությունը Թուրքիայում բացի Անկարայի կառավարությունից այլ զրուցակից չի կարող ունենալ։ Դա քաղաքավարի ու ծաղկուն բարերով ասած կատեգորիկ հեռացում էր։ Մուստաֆա Քեմալը հաջորդ օրը պետք է պարզեր իր մտքերը Արևմտյան ճակատի հրամանատար Ալի Ֆուադ Փաշային ուղված հետևյալ նամակում։ Երկրի ներսում կոմունիստական կազմակերպության ստեղծումը բոլորովին հակասում է մեր շահերին, քանի որ ով ասում է կոմունիստական կազմակերպություն, ասում է լրիվ ենթարկվել Ռուսաստանին։ Մենք ամեն գնով պետք է կանխենք ընդհատակյա կոմունիստական կազմակերպության ստեղծումը։ Որոշ մարդիկ, ովքեր այդտեղ առավելություն են գտնում, պնդում են, որ ես կողմ եմ կոմունիզմին, բայց դա սխալ է, քանի դեռ իրավիճակը չի պարզվել ինչպես արևելքում, այնպես էլ արևմուտքում։ Մենք պետք է զգուշ լինենք հեղափոխություններից, և ինչպես գրել եմ ընկեր Մուստաֆա Սուֆիին, առանց կառավարության հավանության ոչինչ չպետք է արվի։ Իհարկե բացահայտ, մի հակադրվեք կոմունիզմին և բոլշևիզմին։ Բայց դա բավարար չէր Մուստաֆա Սուֆիին պաշտոնանք անելը։ Անհրաժեշտ էր նաև հակադարձել ընդդիմությանը, որն իրեն դրսևորում էր հենց մեծ ժողովում։ Այս ընդդիմությունը Հալկ Զումրեսին ժողովրդական խումբ էր, պատրաստվում էր փախչել կառավարության վերահսկողությունից։ Այն վտանգում էր դրանով իսկ խրախուսել բոլշևիկյան ինտրիգները Անատոլիայում։ Մուստաֆա Քեմալը ընտրում է առաջնորդել հարձակումը վարդապետական մակարդակով։ Սեպտեմբերի կեսերին նա հանրագումար է առաջարկում։ Հանրագումարը առաջարկում է պոպուլիստական ծրագիր խորագրով, որն իր վրա պետք է վերցներ Հալկ Զումրեսիի հիմնական պահանջները, այսինքն այս ժողովրդական խմբի բոլոր պահանջները, և պարտավորվել ապահովել ժողովրդի երջանկությունն ու բարեկեցությունը և իրականացնել բոլոր անհրաժեշտ սոցիալական բարեփոխումները դարի պահանջներին համապատասխան։ Այսպիսով վերականգնված ընդդիմությունը կորցրեց իր գոյության պատճառը։ Պոպուլիստական ծրագիր ուներ նաև քեմալական շարժման գաղափարական հիմքերի համախմբման առավելությունը։ Ձախերի ծայրահեղականներին Մուստաֆա Քեմալն այժմ կարող էր հակադրվել լավ որակի պոպուլիզմին, հաշվի առնելով ազգային ոգին և ազգի իրական կարիքները։ Մնում էր լուծել Հայաստանի հավակնած տարածքների խնդիրը։ Մուստաֆա Քեմալը կարծում էր, որ ռուսները երբեք չեն հայտնվի Թուրքիայի հետ բաց կոնֆլիկտի մեջ և որ վաղ թե ուշ նրանք կկազմակերպվեն։ Հետևաբար բավականին կոշտ արտահայտություններով նա հոկտեմբերի 16-ին Չիչերինի կհայտնի մեծ ժողովի պատասխանը նրա պահանջներին։ Վանի և Բիթլիսի գավառներին վերաբերող բոլոր վիճակագրությունը, լինի դա հին, թե նորագույն վիճակագրություն, ցույց է տալիս, որ հայերը միշտ եղել են այս գավառներում։ Այս պայմաններում և նրանք կազմել են փոքրամասնություն, իհարկե այսպես են նշում։ Այս պայմաններում փոքրամասնությունը տարածքի մի մասի հանձնման խնդրանքը տիպիկ իմպերիալիստական գործողություն է, իմպերիալիզմի դեմ պայքարելու համար ստեղծված։ Անկարայի ազգային կառավարությունը պարտավորված է գտնում մերժել այս խնդրանքը։ Այս հերագրի գրման ժամանակ բարերը արդեն դեմ էին նետված։ Սեպտեմբերի վերջին Քազիմ Ղարաբեքիրն իր զորքերը դուրս բերեց Հայաստանի դեմ։ Թուրքերն արդեն օկուպացրեցին Օլթունը և Սանկամիսը։ Շուտով դա եղավ մեծ հարձակում Կարսի ուղությամբ։ Անկարայի կառավարությունը սակարկելու համար վերջապես ընտրել էր իր ցուցադրությունը։ Թուրքական ռազմական միջամտությունը չէր կարող չշարժել բոլշևիկներին։ Նրանք շտապեցին թափել դաշնակցականներին, որպեսզի իրենց հերթին ազատ միջամտեն։ Հոկտեմբերի 13-ից նրանք Հայաստանին անխնա վերջնագիր էին ուղարկել։ Հայաստանի կառավարությունը պետք է իր ճանապարհների երկաթը անվճար տրամադրեր ռուսական, ադրբեջանական և թուրքական զորքերին,
Նա ստիպված էր չեղարկել Սևրի պայմանագիրը և դադարեցնել դիվանագիտական բանակցությունները համաձայնագրիլի ազորությունների հետ։ Նա վերջապես կանչվեց Թուրքիայի հետ իր վիճելի տարածքը ներկայացնելու Ռուսաստանի խորհրդի կառավարության արբիտրաժին։ Երբ Քազմ Ղարաբաղի զորքերը հարձակվում էին արևմուտքում, ռուսները ադրբեջանական և թուրք անկանոն զորքերի աջակցությամբ, վերջինների թվում կային մի շարք նախկին ռազմագերիներ, ներխուժեցին հյուսիսից։ Քեմալական հեղաշրջումը այսպիսով ստացավ Թուրքի կերպարանք ընդդեմ իմպերիալիզմի ծառաների։ Մի պահ Թուրքիայի և Խորհրդային Հանրապետության միջև ուղղակի արճակատման ռիսկը սահմանափակ էր։ Հարձակվելով Հայաստանի վրա, Մուստաֆա Քեմալը ցանկանում էր խորհրդային առաջնորդներին կանգնեցնել կատարվածի առաջ և ստիպել նրանց թողնել բալաստը։ Ռուսների համար այժմ խնդիր էր թուրքերի չափազանց հեռու ներթափանցումը Անդրկովկաս թույլ չտալը։ Բայց անհրաժեշտ էր նաև ամեն գնով խուսափել բաց հարվածներից, քանի որ Թուրքիայի հետ պատերազմը, որը կզրկեր Սովետների Հանրապետությանը մահմեդական աշխարում թանկարժեք դաշնակցից, կարող էր միայն օգուտ բերել մեծ տերություններին։ Համոզված լինելով, որ անհրաժեշտ է պաշտպանել Հայաստանը, Վրաստանը Թուրքերի ագահությունից, բայց անկյունային հաշտարար վարքագիծը, Ռուսաստանը անհերքելիորեն հայտնվել էր անհարմար դրության մեջ։ Հոկտեմբերի 35-ին Կարսի և նոյեմբերի 7-ին Ալեքսանդրապոլի Գյումրու գրավումը բավական էր թուրքական հարվածային ուժերի հզորությունը ցուցադրելու համար։ Մոտ ապագայում միակ լուծումը, որը բաց էր բոլշևիկները, որոնք խճճված էին Ղրիմում, վրանգելի զորքերի դեմ վերջնական հարձակման մեջ Անկարայի կառավարությանը հանգստացնելու փորձն էր։ Նոյեմբերի սկզբից նրանք կբազմապատկեն Թուրքիայի հանդեպ բարի կամքի դրսևորումները ճգնաժամի արագ հանգուցալուծման հույսով։ Ստալինը, որ այն ժամանակ Բաքվում էր Մուստաֆա Սուֆիի միջոցով կասի Մուստաֆա Քեմալին, որ Խորհրդային Հանրապետությունը Անատոլիայում դիմադրության շարժման ազգը համարում է օրինակ արևելքի բոլոր ժողովուրդների համար և որ պատրաստ է բոլոր զոհաբերություններին, անհրաժեշտ է աջակցել դրանց։ Եվ ահա Չիչերինը նոյեմբերի կեսերին տարածաշրջան ռազմական գործողություններ կուղարկի ցնցող լիազոր Բուդուին, որը պատասխանատու է տարբեր կողմերի ներկայությամբ մոդուս վիվենդիի շուրջ բանակցությունների համար։ Թուրքերը, սակայն, և մասնավորապես Քազիմ Ղարաբաղը շրջանցելու մտադրություն չունեին։ Դեկտեմբերի 2-ին Ալեքսանդրապոլում դաշնակցականներին ստիպեցին աղետալի հաշտության պայմանագիր կնքել։ Հայաստանը, կրճատվելով Երևանի և Սևանա լճի տարածաշրջանով, ճանաչվեց Բրեստ-Լիտովսկի պայմանագիրը, համաձայնեց զինաթափել իր բանակը և Թուրքիային իրավունք շնորհեց վերահսկել իր երկաթուղային և կապի այլ ուժերը։ Ռուսաստանի համար այս քվազիթուրքական պրոռեկտորատը Հայաստանի վրա իհարկե անընդունելի էր։ Բարեբախտաբար հայ հեղափոխականներին հաջողվել էր Ալեքսանդրապոլի պայմանագրի ստորագրումից մի քանի օր առաջ Սովետները հռչակել Քասայում։ Այսպիսով ռուսները կարող էին պնդել թուրքերի հետ բանակցած պատվիրակության ոչ ներկայացուցչական լինելը։ Դեկտեմբերի 10-ին Խորհրդային Հայաստանի արտաքին գործերի հանձնակատար Բեկսադյանը կխնդրի Անկարայի կառավարությանը հանդիսավոր կերպով ճանաչել դաշնակցականների ստորագրած պայմանագրի անվավերությունը և կառաջարկի մշակել նոր համաձայնագիր, հաշվի առնելով Հայաստանի խորհրդայնացման արդյունքում ստեղծված նոր հանգամանքները։ Բեկզադյանը ենթադրելով, որ մեծ ժողովը ցնցությամբ է ընդունել Հայաստանում հեղափոխականների ցնցումների լուրը, իր թուրք գործընկերոջը մատնանշեց, որ մութ անցյալն այսուհետ պետք է տեղ զիջի ժողովուրդների եղբայրական համագործակցությանը։ Թուրքերն ու ռուսները Հայաստան էին եկել միայն հայ ժողովրդին իրենց բարեկամությունը ցույց տալու, դիվանագետներին և բոլոր վիճելի հարցերը խաղաղ ճանապարհով լուծելու։ Անցնում էին օրերը, սովետական առաջնորդները ավելի ու ավելի հաշտարարություն էին տոնում։ Դեկտեմբերի 11-ին Օրջոնիկիձեն, որ այդ ժամանակ Կովկասի ռազմաճակատի հեղափոխական կոմիտեի կազմում էր, հրաման ստացավ վերսկսել զենքի և փողի մատակարարումը։ Չիչերինը այնուամենայնիվ նշեց, որ անհրաժեշտ է պահանջել տարհանել Ալեքսանդրապոլի շրջանը և ոսկին տալ միայն կամաց-կամաց։
Դեկտեմբերի 19-ին խորհրդային կառավարությունը կգնա մինչև թուրքական միջամտության վավերականության ճանաչում, սա հիմնավորում էր դաշնակների կատարած վայրագությունների, չակերտավոր վայրագությունների վերջ դնելու անհրաժեշտությամբ, բայց կպնդի խորհրդային Հայաստանի բարեխղճությունը անհապաղ բանակցություններ պահանջել։ Իհարկե, Անկարայի կառավարությունը չէր կարող հրաժարվել բանակցություններից, քանի որ անկախության համար պայքարի հաջողությունը մեծապես կախված էր խորհրդային օգնությունից։ Բայց հայերի տարածքների օկուպացումը առաջին կարգի արժանիք էր, որը Թուրքիային, չնայած խնդրողի կարգավիճակում, հնարավորություն տվեց պնդելու իր անդրադառնալությունը խորհրդային հանրապետության պահանջների դիմաց։ Այսուհետ Մուստաֆա Քեմալը կարող էր հատկապես վճռականորեն ընդդիմանալ բոլշևիզմի ներթափանցմանը Փոքր Ասիա, ռիսկ, որը մինչ այդ ընկած էր թուրք խորհրդային բոլոր հարաբերությունների հիմքում։ Դեռևս 20 թվականի հոկտեմբերին նա որոշ ձախ պատգամավորներից խնդրել էր ստեղծել պաշտոնական կոմունիստական կուսակցություն, հույս ունենալով, որ կկարողանա վերախմբավորել այս կազմակերպության մեջ անվերահսկելի տաժերին, որոնք Անատոլիայում մարտնչել են հոգուտ բոլշևիզմի, որպես միակ լիազորված կուսակցության ներկայացված պաշտոնական կոմունիստական կուսակցությունը պետք է լրացներ Անատոլիայի ձախերի բոլոր ձգտումները։ Սակայն ոչ ոք չէր կարողացել տեսնել այդ լարը, իսկ իսկական կոմունիստները հրաժարվել էին բաց թողնել այն, շարունակելով կամ նախընտրել շարունակել գործել ընդհատակյա։ 20 թվականի դեկտեմբերից Անկարայի կառավարությունը բազմապատկում է ահաբեկման միջոցները ծայրահեղականների դեմ, հույս ունենալով վերջ դնել Անատոլիա կոմունիստների ներթափանցմանը։ Այնուհետև տարաբնույթ հալածանքներից եզրակացնում ենք, որ Մուստաֆա Քեմալը բոլշևիզմի դառը թշնամին էր։ Անատոլիայի դիմադրության առաջնորդը ընդհակառակը 20 թվականների սկզբին որոշակի համակրանք է դրսևորում Մոսկվայի կողմից քարոզվող գաղափարների հանդեպ, եւ նա կարողանում է նույնիսկ սեփական պոպուլիզմը կոպիտ համարել որպես սոցիալիզմի փոփոխված տարբերակ։ Նա կարծում էր, որ Անատոլիայի մղած պայքարը իր անկախության համար անհաշտ է ինտերնացիոնալիզմի հետ, որին պնդում էին բոլշևիկները։ Այս ինտերնացիոնալիզմին հետևում էին նախագծերը, որոնք պետք է վավերացներ Թուրքիան։ Ի դեպ, նաև կային դաշնակցականներ, որոնց փորձում էին հանգստացնել։ Խնդիրը Անատոլիայի քաղաքական նախապատվությունների հարցն էր։ Որոշ ժամանակ ֆրանսիացիները, իտալացիները, նույնիսկ անգլիացիները բազմապատկում են ազգայնական շարժման հանդեպ իրենց բարությունը։ Մուստաֆա Քեմալը կարծում էր, որ բանակցությունները շուտով կսկսվեն։ Թվում էր, թե եկել է ժամանակը արևմտյան կանցլերներին բարի կամքի խոստումներ տալու եւ հստակընգծելու, թե Թուրքիան որ ճամբարում է մտադիր արմատավորվել։ Մուստաֆա Քեմալն այլևս չէր ցանկանում բոլշևիկների վարչատրության մեջ ավազակ համարվել։ Նա ցանկանում էր ապացուցել մեծտերություններին, որ ինքը ջենթլմեն է։ 1921 թվականի հունվարին ռեպրեսիվ միջոցառումները Մոսկվան ողջունում է առանց ամենափոքր տրտունջի։ Դա ավելի շուտ էր անհրաժեշտանել, քան Պրավդան հայտնեց Անկարայի 1920 և 21 թվականների կառավարության կողմից իրագործած հանցագործությունների մասին։ Անմիջապես շեշտը դրվեց ընդհակառակը թուրք-ռուսական բարեկամության առաջընթացի վրա։ Պետք է խուսափել տարաձայնությունների թունավորումից, որպեսզի երկու երկրների միջև հնարավորինս արագ համաձայնություն ձեռք բերվեր։ Թույլ տալով, որ ամեն ինչ շատ երկար ձգվի, Ռուսաստանը վտանգի ենթարկեց իր ողջ հարավային քաղաքականությունը, թուրք-հայկական հակամարտությունը ցանկացած պահի կարող է այլասերվել և շրջել ողջ Անդրկովկասը։ Ավելին, ըստ որոշ լուրերի, վտանգը մեծ էր, որ Թուրքիան անցնի դաշնակիցների ճամբար։ Անշուշտ Անկարայի կառավարությունը, որը հենց նոր էր իր դեմ արտահայտվել Թուրքիայում պրոլետարական շարժման զարգացման, խորհրդային Ռուսաստանի համար առանձնապես առաջարկվող գործընկեր չէր, բայց պետք էր իմանալ, թե ինչպես աչք փակել այս խնդրի վրա։ Անատոլիայի ռեժիմի թերությունները 20 թվականի հուլիսին ինտերնացիոնալիզմի երկրորդ համագումարում Լենինը պնդել էր ազգային գաղութային հարցերի շուրջ իր թեզերում գաղութների եւ հետամնաց երկրների բուրժուական ժողովրդավարության հետ ժամանակավոր պայմանագրեր կնքելու անհրաժեշտության մասին։
Թուրքիայի ժողովրդական կառավարության քաղաքականությունը կոմունիստական ինտերնացիոնալի քաղաքականություն չէ, մերը չէ, եւ այնուամենայնիվ մենք պատրաստ ենք աջակցել ցանկացած հեղափոխական պայքարի ընդդեմ բրիտանական կառավարության։ Պրագմատիկ խորհրդային առաջնորդները չէին նախատեսում միայն հասնելու նպատակին հաղթանակ իմպերիալիզմի դեմ, նրանք հերանկարում ունեին Անկարայի բուրժուական կառավարության հետ պայմանավորվածությունը ոչ մի վիճելի բան չէ։ Թուրքական լիազոր ներկայացուցիչները Ալի Ֆուադ Փաշան, Յուսուֆ Քեմալ Բեյը եւ դոկտոր Կիզանուրը ժամանել էին Մոսկվա 21 թվականի փետրվարի 17-ին։ Չնայած պաշտոնական ջերմ հայտարարություններին, նոր բանակցությունները տեղի ունեցան չափազանց լարված մթնոլորտում։ Բանավեճի առանցքում ակնհայտորեն հայկական խնդիրներ։ Երևանի կառավարությունը բազմապատկեց Թուրքիայի անկայուն պահանջների դեմ բողոքի ցույցերը։ Իրավիճակում ուժեղացած իրենց գերակայությամբ թուրքերը չցանկացան որևէ զիջման գնալ եւ մտադիր էին հավատարիմ մնալ Ալեքսանդրապոլի պայմանագրին։ Խորհրդային Հանրապետությունը կանգնած էր մի պարզ այլընտրանքի առաջ, կամ պետք է պատերազմ հայտարարեր Թուրքիային, կամ որոշեր տարածքային զիջումների գնալ Անդրկովկասում։ Ակնհայտորեն երկրորդ լուծումը միակն էր, որը կարող էր համապատասխանել համաշխարային իմպերիալիզմի դեմ պայքարի պահանջներին։ Խորհրդային առաջնորդներին հետապնդում էին իրադարձությունները։ Փետրվարի կեսերից մոտ Անկարայի կառավարության արտաքին գործերի նախարար Բեքիր Սամին բացատրական արշավ էր սկսել Եվրոպայում։ Նա այժմ Լոնդոնում էր, որտեղ արևելյան հարցի կարգավորման համար խորհրդաժողով էր հրավիրվել։ Եթե թուրքերին հաջողվեր հաշտվել մեծ տերությունների հետ, դա կարող էր անհաշվելի հետևանքներ ունենալ Ռուսաստանի համար, հատկապես մտահոգիչ էին Բեքիր Սամիի հակակոմունիստական արտահայտությունները եվրոպական մայրաքաղաքներում։ Նրանք կարծես ասդարարում էին Դաշինքների շրջադարձը, Թուրքիայի հետ պայմանավորվելու համար ամեն ինչին գին էր պետք, քանի դեռ ուշ չէր։ Եվ իհարկե գանք հասնենք Մեծ ազգային ժողովի կառավարության եւ Խորհրդային Հանրապետության միջև լավ համաձայնագիր կնքելու մտադրությամբ Մոսկվայի պայմանագրին, սակայն լիովին արդյունավետ չէր այն, պետք է փաստենք։ Փաստաթղթերը, որոնք մենք այսօր ունենք, մասնավորապես արխիվային խորհրդային փաստաթղթերը, ցույց են տալիս, որ 21 թվականի մարտի պայմանագրով բացված բարեկամության եւ եղբայրության դարաշրջան իրականում դրվել է փոխադարձ նյարդայնության եւ անվստահության նշանի ներքո։ Մոսկվայում թուրք դիվանագետներին եւ խորհրդայիններին հաջողվել է հարթել մի շարք վիճելի կետեր, սակայն նրանց չի հաջողվել երկու երկրների միջև իրական ներդաշնակության մթնոլորտ հաստատել։ Ռուսական կողմից մենք վատ տրամադրության դրսևորումներ ենք նկատում պայմանագրի տակ ստորագրման հաջորդ օրը, հայտարարում էին թուրք քաղաքական գործիչները։ Ահա թե ինչ դժվարություններ էին անում տարհանելու այն տարածքները, որոնք խոստացել էին գնալ Հայաստանին եւ Վրաստանին։ Եվ այս ամենին զուգահեռ պետք է հիշենք, որ 1921 թվականի ամռան վերջերին հերթը հասնում է Անկարայի կառավարությանը դժգոհելու։ Իսկապես, մինչ քեմալական զորքերը պատրաստվում էին ծանր պայքար մղել հույների դեմ, Էնվեր Փաշան եկել էր Բաթում բանականություն հաստատելու եւ միանշանակորեն հայտնել Թուրքիայում իշխանությունը վերականգնելու իր մտադրության մասին։ Եվ վերջապես պետք է հասնենք այնտեղ, որ սովետների հանդեպ ջերմության այս պորտքումը կարող էր լինել միայն ծղոտե կրակ։ Խորհրդային Հանրապետության հետ ավելի սերտ կապերը հանգեցրին 22 թվականի առաջին ամիսներին Անատոլիայի ձախերի որոշակի վերածննդի։ Անկարայի կառավարության համար պարզապես ինչ-որ բալաստ նետելն էր, ապահովելու բոլշևիկների լիակատար աջակցություն, այն ժամանակ, երբ նա պատրաստվում էր վերջնական հարված հասցնել հույն զավթիչների դեմ պայքարելու համար։ 22 թվականի մարտին Թուրքիայի ժողովրդական կոմունիստական կուսակցության վերակազմավորումը նշանավորվեց թուրք խորհրդային լավ փոխհմբռնման զենիթը։ Այդ օրվանից երկու երկրների հարաբերությունները տեսանելիորեն վատթարացան։ Ապրիլի վերջից մենք տեսնում ենք անվստահություն, անհասկացողության մթնոլորտ, որը տիրում էր 21 թվականի հիմնական մասում։ Եվ վերջապես, ինչու է Անկարայի կառավարության առաջադեմ դժգոհությունը խորհրդային Ռուսաստանի հանդեպ։
Պարզապես թվում է, որ Մուստաֆա Քեմալը դաշնակիցների հետ բանակցություններ սկսելուց առաջ ցանկանում էր բարելավել Թուրքիայի ազգայնական իմիջը։ Դա, ինչպես եւ Լոնդոնի կոնֆերանսի ժամանակ 21 թվականի սկզբին, պետք է հստակորեն ցույց տալ կապիտալիստական աշխարհին, որ Թուրքիան փակ է կոմունիզմի համար եւ երբեք չի հանդուրժի բոլշևիկների միջամտությունը իր գործերին։ Նման կենտրոնացումը կարող էր միայն նպաստել Լոզանում սկսվող խաղաղ բանակցություններին։ Արդյոք մենք գնում էինք դեպի վերջնական ընդմիջում Թուրքիայի եւ Խորհրդային Հանրապետությունների միջև։ Լոզանի կոնֆերանսի նախորեին Կոմինտերը ստիպել էր մարդկանց հավատալ, որ պատերազմի ավարտից հետո բանվոր դասակարգային Թուրքիան պայքարելու է մեծ ժողովի կաստային կառավարության դեմ։ Բայց խորհրդային առաջնորդները ոչինչ չարեցին նման իրադարձությունը խրախուսելու համար, երբ տեսադաշտում խաղաղություն էր։ Բոլորը դատապարտելով հետադիմական քաղաքականությունը եւ քեմալականների զիգզակները, Կարլ Ռադեկը, ընդհակառակը, հորդորեց, որ թուրք աշխատավորները շարունակեն աջակցել ազգային ազատագրական շարժմանը արդար պահանջներին։ Դուք պետք է հասկանաք, ասեց նա, որ վերջնական կռվի ժամանակը դեռ չի եկել եւ դուք դեռ երկար ճանապարհ ունեք անցնելու բուրժուական տարերի հետ համատեղ։ Ի վերջո, բոլշևիկները մտադիր էին հետամուտ լինել իրենց քաղաքական դաշինքը Թուրքիայի հետ, Անատոլիայի ղեկավարներն իրենց հերթին, որ 21 թվականի մարտին հրճակված բարեկամությամբ իրենց թվում էր բավականին ծանր, թվում էր, թե վճռական են պահել Ռուսաստանի հետ բարիդրեցական հարաբերությունները։ 4 տարվա պայքար նույնի դեմ թշնամին ի վերջո ստեղծել էր իր շահերի որոշակի համայնք Անկարայի եւ Մոսկվայի միջև։ 1977 թվական Պոլ Դյումոն, հղումները ներքևում առկա են։ Իհարկե, եթե ցանկացողներ կլինեն, հղումները նյութի հետ կարող ենք դրամադրել։ Այս փոքրիկ անդրադարձը այն ամենի համար էր, որ մենք հասկանանք, ով է իրականում Թուրքիան եւ ով է իրականում Ռուսաստանը եւ որտեղ պետք է լինի Հայաստանը, ում ռազմավարական բազմադարյա դաշնակիցն է Ռուսաստանի դաշնությունը։ Կհանդիպենք հաջորդ։